Цахе кестуна. Кес мен киплик покерстен кохаков тунарник. Чирилтен збон. Те ертви. Такси сапер. А. Ау. Алтони кес ахчи. Этис дебес косум ахчка е. Эсэс сэнэс канэм тэнэци ко диага катэнам ки имана нуриш марта. Քորացա ես վասկեն, քորացա։ Արի մի հատ Facebook-յան էջ բացենք, բայց քո անունով չէ, ուրիշի անունով։ Լավն է, չէ՞։ Բնական է։ Չէ, չէ, ես շատ վուլգարա չէ։ Ոյ, հա, ես լավ եմ։ Ալիք։ Ամենի շուտ Մուհամեդ Ալիք։ Դուք ինձ մի անգամ լուսանկարել եք։ Լավ, որ ստելին էր հաստատ կիմանար ասողը։ Գրեց, ես էլ ուզում եի վաղը քեզ տանեի սաունա, սապոնսար, օքեյ։ Ի՞նչ։ Սիրո հասակ, ուրբաթորը, Armenia TV-ի եթերում։